Արարատի մարզում Վեդու ջրամբարի կառուցումը ակտիվ փուլում է։ Ծրագիրը սկսվել է 1 տարի առաջ։ Ջրամբարի ծավալը, որ նախատեսվում էր 29 միլիոն խորանարդ մետր ծավալի չափով, այս պահին արդեն կարող ենք ասել, որ նվազագույնը 2 միլիոն խորանարդ մետր ջրամբարը ավելի շատ ջուր է պարունակելու։ Ջրամբարը նախնական ծրագրով պետք է պատրաստ լինի 2021 թվականի մայիսին, սակայն ջրպետկոմի ղեկավարի կանխատեսմամբ ծրագիրը կավարտվի 2020 թվականի վերջին։ Սևանից ջրի բաստողման հարցը բացառվում է, որը բնակլիմայական առումով եւ հենց Սևանի էկոհամակարգը կարգավորելու առումով շատ կարեւոր է։ 8 համայնք Վեդու ջրամբարի իշխման տակ գտնվող հողերի 3200 հեկտար հողատարածքներ ամբողջությամբ ջրով կապահովենք եւ ինչի արդյունքում Սևանից բաստողնվող ջրաքանակից 18 միլիոն խորանարդ մետր, որ գալիս էր այս տարածքների ոռոգման համար, ուղղությունը կփոխենք այլ համայնքներում ջրամատակարարում ապահովելու համար։ Մասնավորի հետ գործակցությամբ 11 փոքր ջրամբար է կառուցվելու։ Գյուղնախարարը Արարատի մարզում հետ գյուղատնտեսների հետ քննարկեց նաեւ գյուղաշխատանքի ընթացքը։ Այս տարի պետությունը ֆոսֆոր կալիումն է սուբսիդավորում, սելիտրան չենք սուբսիդավորում, բայց մարզային կառույցը ինքն է կազմակերպում, որ սելիտրան լինի ձեր մարզում։ Դիզ վառելիքը սուբսիդավորելու ենք 380 դրամով է լինելու, ըստ այն պահանջի, որը որ ներկայացվել է։ Եվ սերմացում, ինչ պահանջ տվել եք, հաստատված են ծրագրերը։ Գյուղատնտեսության զարգացման հիմնադրամի կազմակերպած սուբսիդավորվող վարկերի հավաստագրման դասընթացներին Արարատի մարզից մասնակցել է 860 քաղաքացի, 761-ը հավաստագիր են ստացել, 164-ն էլ վարկավորվել են, հիմնականում ջերմոցային տնտեսությունների զարգացման համար։ Լիլիթ Ասլանյան, ժամը լրատվական։